Բարև ձեզ, հանրային ռադիոյի եթերում Արատյան հայրապետական թեմի շողակն Արատյան հոգևոր ծրագիրն է, հաղորդումը վարում է Հասմիկ Թամամյանը։ Այսօր տաղավարում հյուր ընկալել ենք Արատյան հայրապետական թեմի քանաքերի Սուրբ Հակոբ եկեղեցու խորհրդակատար քահանա Տեշմավոն Ղևոնդյանին, օրհնեցեք Տերեր։ Աստված օրհնի։ Տերեր, այսօր կցանկանայի անդրադառնանք Աստվածաշնչյան որոշ տողերի, որոնք մարդկանց մոտ որոշ հարցեր են առաջացնում, և դրանցից առաջինն է. «Պիտի սիրես քո ընկերոջը, ինչպես քո անձը»։ Ինչպես հասկանալ այս տողերը, Տերեր։ Երբ որ Քրիստոս իր քարոզությունն էր կատարում, մարդիկ հարցեցին, որ պատվիրանն է կարևոր։ Եվ Քրիստոս ասաց. «Սիրիր քո տերասուն քո ամբողջ սրտով, քո ամբողջ հոգով, քո ամբողջ զորությամբ և կարողությամբ, և երկրորդն է սա նման է սիրիր քո ընկերոջ եւ քո անձը»։ Այսինքն, այստեղ ինքը արժևորեց և առաջնային դարձեց երկու պատվիրաններ, որոնց պահելու դեպքում բնականաբար ամբողջ օրենքը պահած կլինես, եւ այդպես էլ ասած, այս երկուսը պահեք, ամբողջ օրենքը պահած պիտի լինեք։ Որովհետեւ ես միշտ ասել եմ քարոզների ժամանակ եւ նաեւ հանդիպումների, որ եթե դու այսօր որոշես, որ առավոտյան մի գողացիրն է քո պատվիրանը, որ պիտի չկատարես, միանշանակ գուցե ստացվի մոտը չգողանալ այդ օրը, սակայն մեկ այլ պատվիրան կխախտես։ Եվ այդպես շարունակ, եթե մենք փորձենք բաժանել պատվիրանները շաբաթվորերին, մեկ հատ, մի օր երկու հատ եւ այլն, այնուամենայնիվ մենք անընդհատ մեր ուշքն ու միտքը լինելու է պատվիրանը օրենքը չխախտելը, եւ այդ ընթացքի մեջ, այդ գործընթացի մեջ, եթե կարելի ասել, մենք շատ կհեռանանք իրական պատվիրանապահությունից եւ իրական աստվածպաշտությունից, որովհետեւ նույն բանը անում էին հրեաները։ Իրենք պատվիրանը զուտ պատվիրանը պահում էին, սակայն եւ մոռանում են այդ պատվիրանի միջի գոյություն ունեցող սիրո մասին։ Այնտեղ հրեաները ինքը շատ էր, Քրիստոս շատ էր բնովում քրիոն հրեաներին եւ նանց դատապարտում էր եւ ասում էր, որ դուք երբ որ ինչ-որ անանուխի եւ կամ չգիտեմ տասանորդը տարսեք տաճարին, այնուհետեւ դուք ծնողներին ասում եք, ինչ որ քեզ հասանելի ես արդեն արել, ինձանից որևիցե բան չսպասեք եւ այլն եւ այլն։ Այսինքն պատվիրանապահության այդ գործընթացը, եթե մենք միայն ու միայն դրանով զբաղվենք, մեզ չորացնելու է, մեզ ցամաքեցնելու է այն սիրուց, որը որ մենք պետք է ունենանք Աստված պաշտության մեջ։ Որովհետև մենք գիտենք, որ անգամ օրենքը առանց սիրո պահելու դեպքում մարդ դառնում է անողոք։ Յուրաքանչյուր գործընթացի մեջ, եթե պակասում է սերը, մարդը ձևափոխում է այդ գործընթացը, անգամ հավատքը, երբ որ պակասում է մեջը սերը, դառնում է մոլերանդություն, մոլի մի վիճակ, որը որ ընկալելի չէ, եւ անգամ սիրո մեջ, եթե սերն էլ պակասում է, այն դառնում է միայն կիրք կամ անասնական ինչ-որ մի տեսակի զգացմունք, որը որ բացարձակ սեր չի պարունակում։ Դառնալով սիրիր ընկերոջդ պարագային, որովհետեւ Քրիստոս հստակ մեկ բան ասաց եւ որ ուզեց, որ մարդիկ հասկանան. ընկերոջը սիրելով կկարողանաս բոլոր այդ պատվիրանները պահես։ Եթե ընկերոջդ սիրես, ինչպես քո անձը, հա, իսկ մենք մեր անձը սիրում ենք, խնամում ենք, այն փայփայում ենք, չենք ուզում, որպես այդ անձը վնասվի, ապա նշանակում է, որ ընկերոջ ունեցվածքի կնոջ վրա աչք չես դնի, կհարգես նրա խոսքը, սերը քո մեջ կարատանա, եթե սերը արատանա, նաև բարեպաշտություն կարատանա, եւ այդպես շղթայական ամբողջ ընթացքը կապը Աստված պաշտության մեջ տեղի ունենա։ Եվ ամենակարևորը, ընկերոջը սիրելով, այդ սիրելու միջոցով նաև բացահայտվում է քեզ համար, մարդու համար, անձի համար, որ դու սիրում ես Աստծուն։ Որովհետև եթե դու Աստծուն երբևիցե չես տեսել, ինչպես կարող ես դու պնդել, ջատագովել, որ դու Աստծուն սիրում ես, բայց միաժամանակ ընկերոջը, մերձավորին, հարազատը կամ ոչ հարազատին տեսնելով, դու ատում ես։ Մենք շատ անգամ մոռանում ենք, որ դիմացինի մեջ Աստծո պատկերն ու նմանությունը գոյություն ունի։ Եվ երբ որ մենք այդ մարդուն ատում ենք, այդ մարդու նկատմամբ մեղք են գործում, վիրավորում ենք, չարախոսում ենք, մենք այդ ամենը անում ենք ոչ թե միայն մարդու նկատմամբ, այլև Աստծո։ Որովհետև, եթե հիշում եք, Քրիստոս ասաց առիթի դեպքում՝ «Մի նեղացեք տնանքներին և նրանք, ովքեր որ սոված են, որովհետև և երեխաներին, որովհետև նրանց հրեշտակները ամեն օր իմ հոր առջև են կանգնում»։ Գուցե բառացի մեջ չբերեցի, բայց գաղափարը հասկանալի է։ Այսինքն, նաև եթե մենք բացենք առակած գիրքը, այնտեղ մի հրաշալի տողեր կան։ Ասում է, հարուստն ու աղքատը հանդիպեցին իրար, երկուսն էլ Աստծուն տեսան։ Որտեղ տեսան? Մեկը մյուսի մեջ։ Այո, մեկը մյուսի մեջ, որովհետև մենք կենթանի տաճար ենք Սուրբ Հոգու։ Մենք կրում ենք մեջ Աստծո պատկերն ու նմանությունը։ Այլ հարց է, թե մենք մեր մեղքերի պատճառով, մեր արորիա հոգսերի պատճառով այդ պատկերը և նմանությունը ինչքան խորն ենք հողի տակ կամ չգիտեմ ինչ տակ պահում։
Եվ այստեղ ամբողջ խնդիրը Քրիստոսի, որ ինքը եկա, որպեսզի մարդկանց ճանապարհ ցույց տա, որպեսզի իրենք սեփական ուժերով պեղեն եւ հայտնագործեն այն փայլուն, այն լուսարձակող պատկերը, որը որ ի սկզբանե է տրված մարդուն։ Դեր հայր, ասելը հեշտ է, բայց արդյոք իրականում մենք կարողանում ենք դիմացինի մեջ տեսնել մեր նմանին կամ Աստծո պատկերը, եւ եթե նա օտար է կամ ինչ որ ձևով մեզ վատություն է արել, ինչպես նրան սիրենք։ Ամբողջ խնդիրը հենց սրա մեջ է, որովհետեւ մեկը չասած, որ դա հեշտ է։ Ո՞վ ասաց, որ հեշտ է։ Քրիստոնյությունն ինքը ոչ միայն կրոն է, ինքը կենցաղավարություն է, ինքը Աստված ճանաչողության մի ընթացք է, որը որ տեղի ունենում մարդու ճանաչողության միջոցով, մարդուն ճանաչելու միջոցով։ Այո, շատ հեշտ է սիրել նրանց, ովքեր որ մեզ են սիրում, բայց նույն Քրիստոսի խոսքերը չենք, ինչով պիտի տարբերվենք հեթանոսներից, երբ որ մենք բարի քանենք նրանց, ովքեր մեզ են բարի քանում, սիրենք նրանց, ովքեր մեզ են սիրում։ Չէ՞ որ նույնպես վարվում են հեթանոսները եւ փարիսեցիները։ Քրիստոսի նպատակը մարդուն բարձրացնել ճղճիմ այս վիճակից, բարձրացնել եւ հանել մի մակարդակի, որտեղ որ արդեն մարդկային այդ մտածելակերպը, սին մոտեցումները գոյություն չունեն։ Այդ իսկ պատճառով է քրիստոնեությունը դժվար, որովհետեւ այն կոչված է մարդուն մակրագործելու, բարձրացնելու մի մակարդակի, որին ինքը երբևիցե ուղղակի սեփական կյանքով ապրելով գրեթե չէր կարող հասնել։ Այո, դժվար է, առավել եւս դժվար է սիրել այն մարդուն եւ կամ բարի վերաբերմունք ունել այն մարդու նկատմամբ, ով քեզ վատություն է արել։ Հենց այստեղ էլ թաքնված է քրիստոնեության վեհությունը եւ սեմությունը։ Նույն մետաղադրամով չպատասխանել նրան եւ կամ նույն բանը չանել, ինչ որ քեզ են արել, որովհետեւ նախ եւ առաջ դրանով դու բացահայտեցի ես տալի, որ ներում ես, եթե մարդու նկատմամբ սիրով ես լցվում։ Երկրորդն էլ, քո սերը մղում է նրան, որպեսզի ինքն էլ մաքրագործվի։ Ես առիթ եղել եմ, օրինակ, խոսելով այդ սիրո մասին, ասում եմ, պատկերացրեք, օրինակ, երիտասարդներ, մարդիկ, ովքեր որ իրար ճանաչում են, բարին կամեցել են ինչ-որ մի ժամանակ եւ կամ գուցե եւ հետագայում եւ վիճաբանում են, եւ ինչ-որ մեկը ապտակում է մյուսին։ Մարդկային, հայկական, թա, տղամարդկային տրամաբանական պատասխանը նույն վարկյանին մի հատ խփել, մի հատ ավել, որպեսզի հասկանա։ Բայց ինչը կոչում ես ավետարանը։ Եթե այդ խփեցին ձախնել, աչին խփեցին ձախնել դեմ դուրս, չէ՞։ Ես միշտ ասել եմ, փորձելեք արդյոք, եթե ինչ-որ մեկը ձեզ հարվածի, հա, հանկարծակի, զսպեք ձեր մեջ այդ կատաղությունը եւ ասես, եղբայր, մի հատ էլ էստեղ խփի։ Ես չեմ պատկերացնում, որ այդպեսի ստահակ կգտնվի, որը որ խփի, հա, գուցե եւ գտնվեն։ Այս պարագային անցնում ենք մյուս փուլին, գրված չէ երկրորդ հարվածից հետո ինչ պիտի անես, բայց մեծ ամասամբ մարդիկ հասկանում եք, այդ հարվածողը, երբ որ հարվածեց, ինքը արդեն իսկ ներքուս պատրաստված է բոլոր տեսակի հնարավոր պատասխանների՝ քարով, ոտքով, գլխով, ձեռքով, հարվածների, հայհոյանքների, եւ ինքը այդ ամենին պատրաստված, որպեսզի համազոր հարվածնա եւ հանգարցակի դու հանգիստ հանդարտ ասում ես՝ լավ եղբայր, մի հատ է ձախես խփի, հանգստացի։ Անմիջապես մարդը զինաթափվում է, որովհետեւ ինքը միակ բանը, որ չէր սպասի, դա է։ Եվ այդ միջոցը ոչ թե մարդուն դարձնում է սեփական կամքի զուրկ, այլ պարզապես այդ պայն խոհեմություն է առաջ գալիս եւ խորագիտությունը, որով այդ լարված վիճակը անմիջապես հարթանում է։ Դա ասել է, թե իրեն փոխարեն դու մի տեսակ ներողություն խնդրես, թե չգիտեմ ինչ, թե սիրո արտահայտում, ինչ ուզեն կարող ենք ասել, բայց միանշանակ փոխում է այդ մտնորոթի վիճակը։ Եվ նույնպես, այո, ասել է, շատ հեշտ է, համաձայն եմ, գիրը առել է շատ դժվար է, բայց երբ որ դու քո մեջ կրում ես այդ ամենը, դու հոգեբանորեն պատրաստում ես քեզ, որ դու դա պետք է անես եւ դու դա կարող ես անել, դա դառնում է հնարավոր։ Երբ որ մենք պարզապես հենց օդից ասենք սիրի ու չի ստացվում, դեռ չի ստացվում, ոնց սիրեմ ախր։ Գիտես ինքը ինչ պատմած է, գիտես ինքը ինչ արել։ Հա, բայց գիտես դու ինչ ես արել։ Ո՞վ գիտի, որ դու ինչ ես արել։ Մենակ դու գիտես ինչ ես արել։ Եվ եթե դրա դիմաց քեզ Աստված սիրում է եւ կամ ուրիշներն էլ սիրում են, որտեղ չգիտեն քո թերությունները, ով ես դու, որ մարդու մի թերություն իմանալով հանդերձ փորձում ես նրան սիրո ձրկել եւ կամ պարզապես սխալ վարվել։ Վերջիվերջո քեզ ես վնասում։ Էլ այդ իսկ կարող է լինել այսպիսի դեպք, երբ չատես, բայց չսիրես։ Նեյտրալ։ Լուսահոգի Գարեգին առաջին հայրապետը հետևալ խոսքն ուներ, ասում էր. 7-ը մահացում եղկեր գսեմ ձեզի, սակայն 8-րդն էլ գահավելեմ, անիկա անդարբերությունն է, որը մայրն է ամենաչարյած։ Բնության մեջ նեյտրալ օգտակար միայն գազերն են, որ աղյուսակի մեջ կա, թեպետ նրանց օգտակարությունը այդքան բացահայտված չէ, այնուամենայնիվ մնացած բոլոր տեսակի նեյտրալ այդպիսի իներտ վիճակները, հա, առավել եւս քրիստոնեական կյանքում որովից մի լավ բանի չեմ բերել, որովհետեւ շատ հեշտ է, թեպետ եւ դժվար է նաեւ մարդուն վերափոխել, եւ կամ պարզապես գոնե գիտես մարդը
եթե չարությամբ է լցված, գոնե չարություն կա մեջը եւ աշխատում ես այդ չարությունը հանել, բայց իներտ եւ անտարբեր մարդը դու չգիտես ինքը ինչ կարող է անել, չգիտես որ կոմ տանես եւ որ կոմ ինքը կգնա վերջի վերջո։ Այդ իսկ պատճառով միշտ էլ եկեղեցու հայրերը հորդորել են, որ այդ անտարբերությունը, այդ ոչ մի բան չանելը ամենավտանգավոր երևույթն է քրիստոնեական կյանքի մեջ, որովհետեւ այդ անտարբերության մեջ մարդը սովորում է մնալ, ինքը անտարբեր է դառնում մեղքի նկատմամբ, ոչ միայն իր գործած, այլև դիմացինի գործած, իրեն համար միևնույնն է։ Անտարբերությունը նաև մղում իրան անգործության, անգործությունն էլ բերում է բնականաբար հավատքի գործերի պակասության։ Իսկ մենք հիշում ենք, որ Պողոս Առաքյալն ասում էր, ուր է ձեր հավատքը, ցույց տվեք ձեր հավատքը, ես ցույց տամ իմ գործերը։ Հավատքը առանց գործերի մեռած է, միայն նստել ու ասել ես հավատում եմ Աստծուն դա շատ քիչ է։ Եթե այդպես լիներ, ապա որևիցե կերպով Քրիստոս չէր մղի մարդկանց եւ չէր ասի գնացեք գործեք, եւ բացարձակապես ոսկե կանոնը ի հայտ չէր գա որպես այդպիսին, ինչ որ ուզում ես քեզ անել մարդիկ, այդպես վարվիր նրանց հետ։ Այն չէ որ կոչ է, մղում է, գնա արա որպեսի քեզ էլ անեն։ Ես չեմ մտածում, որ որպես մեկը կուզենա որպես իրեն հիմ չարիքը հատուցեն եւ ինքը գնա սկսի մարդկանց չարիք գործել, պակասամիտ եւ հիմար պիտի լինի, գուցե այդպիսիք էլ գտնվեն, բայց այնուամենայնիվ այս կոչը ուղղված է միայն ու միայն բարի գործելուն, եւ մարդը պետք է դա հասկանա։ Երբ ասվում է պիտի սիրես քո ընկերոջը, դա վերաբերվում է եւ ծանոթին եւ անծանոթին, այսինքն քրիստոնյա քո եղբայրներին եւ քո իրերին։ Ասում ավելին, ոչ քրիստոնյաները նույնպես, ինչու են զատում։ Չէ՞ որ Քրիստոսով չկա այլևս տարբերություն քրիստոնյայի, ոչ քրիստոնյայի, ազատի եւ անազատի, հրեայի եւ ոչ հրեայի, բոլորը Քրիստոսով մեկ են դառնում։ Լավ, իսկ ինչպես արտահայտել այդ սերը, հա, ուղղակի ասել ես քեզ սիրում եմ դա։ Գործով, միայն ու միայն գործով։ Փողոցով գնում ես, տեսնում ես մի տատիկ աղբանոցում հացը փորփրում, չգիտեմ ինչ է փորփրում։ Եղել է մի դեպք, անկեղծ քեզ եմ հարցում, ասմիկ, որ մոտենաս եւ ասես, մայրիկ ջան, ինչ ես ման գալիս։ Հա, հրաշալի, եւ ինչ է պատասխանը։ Հաց ուտելիք։ Տվեցիր։ Տվեցի։ Այս այ հավատքի գործը։ Սա սիրո արբացահայտ արտահայտումն է, որ դու չես սպասում իրենց որևիցե մի բան, անում ես դա, բայց շատ-շատ կան, եւ որ դու անցնում ես անտարբեր, իներտ, եւ ոչ մի ձեւով ուշադրություն չես դարձնում։ Դա ավելի վատ է, քան թե մոտենալ եւ ինչ որ բացասական կերպով վերաբերվել, գոնե վերաբերմունք ցույց կտայի, ճիշտ է սխալը քրիստոնեական տեսանկյունից, բայց գոնե մարդկային առումով իրեն մարդու տեղ դրած կլինեիր, որովհետեւ միայն ու միայն արտահայտման կերպը գործն է, գործընթացն է, որովհետև միայն սիրել ասել շատ քիչ է, անգամ վստահ եմ սիրահար զույգերն է, չէ՞, որ տղան խոստովանում է աղջիկին, ես քեզ սիրում եմ, աղջիկ ասում է՝ դե ապացուցի, ապացուցի գործերը, որ դու ինձ սիրում ես, ծաղիկ նվիրի, ժամադրության տար, ձերքերի վրա տար, եւ այլն, եւ այլն, ինչ որ բաներ չէ պահանջում, որպեսզի ապացույց դառնա սիրո։ Եվ այդ ապացույցը սիրո մեզ իսկ համար, որովհետև վերջի վերջո եթե մենք ասենք սիրում ենք եւ չենք սիրում, Աստված է քննում սիրտն ու երիկամնա, գիտի ինչ ունենք, ինչ չունենք։ Եվ եթե մենք ուզում ենք հասկանանք, որ մենք իրոք պատրաստ ենք մարդուն սիրելու դիմացինին, եւ եթե սիրում ենք, չէ, մենք տալիս ենք, գործ ենք անում, եւ այդ գործանելու ընթացքն էլ պետք է լինի նույնպես սիրով լեցուն, այլ ոչ թե իմիջալոց։ Մի տարբեր պատմություն կա, մի մարդ կար, որ ամեն օր հարուստ մեծ տներ ուներ, այսպես ասած, հատակները գեղեցիկ սարքած թանկարժեք փայտերով, մանրահատակ եւ այլն, եւ ամեն օր ինքը դուրս բացում էր եւ սպասում էր, որ մի աղքատ մոտենա, եւ մշտապես այդ մի աղքատը մոտենում էր, ինքը կանչում էր, տալիս էր նրան մի կապսետ տակ ճաշ, ասում էր, այստեղ կեր, առաջ մի արի դրան շեմին, որտեվ կոշիկներ կեղտոտ են եւ այլն, մեխելով խփած կքերծես, կեղտոտես, հոտ է գալի վրայից եւ այլն, կերակրում էր այդ մարդուն, վերջում էլ մետաղադրամ փող էր տալի ինչ-ինչ կարիքների համար, եւ այդ մարդը աղքատ ուրախ ուրախ գնում էր, տեսեք ինչ հրաշալի բան, չէ, բարի գործ, սակայն եւ պակասում էր այդ բարի գործի մեջ սերը, որովհետև մանրահատակ այդ հարուստի համար ավելի բարձր արժեք ներկայացրեց այդ պահին, քան թե աղքատին տուն թողելը, քան թե աղքատը Աստծուն ներս թողնելը։ Վերջ-վերջո այդ ամանձի մեջ, չէ, Աստվածային պատկերն նմանությունը կա, սիրով, սիրո պակաս կար այդտեղ, սա պարզապես մեխանիկական գործընթաց էր, որ մարդը կատարում էր, բայց բացարձակ չուներ իր մեջ սեր։ Եվ սան հակառակ մեկ այլ պատմություն ասեմ, մի հոգևորական, որ պատերազմի, հայերենական պատերազմի ժամանակ ապրում էր Ֆրանսիայում եւ ուսուցիչ էր այդ ժամանակ, եւ քաղաքի Փարիզի մի ծայրից մյուս ծայր ոտքով էր գնում, որովհետեւ
տրամվայի գումար չուներ, որ նստեր այդ մի քանի սուն, որպեսզի տար և գար հասներ դպրոց, և միշտ քայլով գալիս էր և ամեն օր ինչ-որ մի հետարքիր պատմության մեջ էր ընկնում, և մի օր ինքը իր հիշողություններում գրում է, որ գալով տեսա դպրոցի առջև մի աղքատ մուրացկանի, և հետագայում նաև դա պատմում են իր աշակերտները, երկուս հիշողություն եկա, և աշակերտները ասում են, ես տեսա, որ մեր ուսուցիչը եկավ, կանգնեց աղքատի մոտ, գլխակը հանեց, խոնարհվեց, ինչ որ բան ասաց, բոլորը երեխան դա պատուանից տեսնում են, այս աղքատը զարմացած նայեց, ցատկեց, գրկախառնվեցին, և նա եկավ դպրոց, նա էլ նստեց իր տեղը, ժպիտով ուրախ, երբ որ եկավ հասավ տեղ, ուսուցիչը աշակերտները հարցրեցին, և նա պատասխանեց, յուրաքանչյուր հիշողության մեջ իր դեմքից այդ ամեն ամբողջ պատմությունը գրում, և ուսուցիչը պատասխանեց, որ գիտեք, երբ որ ես գալիս եմ, ես գումար չունեմ, որպեսի գամ դպրոց, բայց ես գալիս եմ, որպեսի իմ պարտականությունը և պարտավորությունը կատարեմ։ Եվ այդ աղքատն էլ գումար էր մորում, բայց ես չունեի նրան տալու գումար, սակայն ես ունեի մեկ այլ բան, որ նրան տվեցի։ Բոլոր աշակերտները զարմացան, ինչ տվեցիք ուսուցիչ, ինչ տվեցիք։ Ես տվեցի մարդկային վերաբերմունք և հարգանք։ Ես գլխակս հանեցի, խոնարհվեցի, որպեսի ինքը տեսնի, որ ես իր նման մարդ եմ։ Եվ իրան ասացի, որ կներես, ես քեզ ոչ իման չունեմ տալու, բացի իմ այսօրվա ժպիտից, սիրո մի մասնիկից և այն վերաբերմունքից, որ տացումը քո նկատմամբ դու մարդ ես, դժբախտ յուրովի, ես էլ դժբախտ յուրովի, հարգում եմ քեզ, և խոնարհվեց։ Այն մուրացիկը տտացավ թերևս ամենամեծ պարգև այդ օրերի, իրեն մարդու տեղ դրեցին, հարգանք մատուցեցին, պատիվ մատուցեցին, որը որ վեր ամեն տեսակ գումարների, որովհետև որվա ընթացքում շատ շատերը կարող են անցնեին և ուղղակի մետաղադրամ շպրտեն և գնային, իսկի չնայելով այդ մարդու դեմքին, իսկի չտեսնելով էլ, շատ անգամ մենք էլ չէ գումարը տալիս ենք մուրացիկին, ոչ էլ խորանում ենք իրա դեմքին, մաքուր էր, մաքուր չէր, անմաքուր, եւ այլ, բացարձակ, երբ որ գուցե նույն մարդը մեր կողքով անցնի և չհասկանանք, որ մենք իրեն գումար ենք տվել, որովհետև դա մենք անում ենք առանց զգացմունքի, մեխանիկորեն, մեր ավելցուկն ենք տալիս, բայց մենք կարող ենք ավելին տալ, եթե այդ ամենը շաղախված լինի սիրով։ Տերեր, բայց մեկ այլ տեղ ասվում է, բառացի չեմ կարող մեջ բերել, երբ Տերն ասում է, որ եթե ձեր եղբայրներին, քույրերին, ծնողներին սիրեք առավել, քան ինձ, արժանի չեք լինի։ Այո, բայց երբևիցե այս իմ խոսքերի մեջ դու տեսար, որ ես կոչարեցի և կամ ասացի, որ այդ բոլոր սերը Աստծուն սիրելու առավել է, ոչ։ Բայց սիրո չափ կա, Տերեր։ Միանշանակ, ես այդ միշտ բացատրում, գիտեք ինչպես, նախընտրելու մեջ, այսինքն, պարզունակ մի օրինակ, եթե առավոտյան, ասենք, դու արթնանում ես եւ այդ օրը պատարակի պիտի գնաս, որը որ հանդիպումն է քո եւ Աստծո միջև, երկխոսություն պիտի ունենաս, հաղորդություն ստանաս եւ զորանաս կենարար մարմնով եւ արյամբ, եւ այդ նույն օրը հնարավորություն կա քեֆ անելու քո ընկեր, քո բարեկամ եղբայրների հետ, որովհետեւ կիրակի օրը բոլորը ազատ են, այստեղ է իրական տարբերությունը զգացվում, ում ես նախընտրում, ում ավելի շատ ես նախընտրում, ավելի շատ ես սիրում, նրան էլ ընտրում ես, նրա մոտ էլ գնում ես, և այս ընտրության մեջ է երևում սիրո չափաբաժինը։ Ես միշտ ասել եմ, այն ծնողները, որոնք որ իրենց երեխային դարձնում են կուրք տան մեջ, իմ աստվածս, իմ բալես, իմ միակս, ինչ որ ասի պիտք է անենք, և երեխան անսխալականության դոգմայով է մեծանում այդ տան մեջ, ինչ ասեց պապիկները մանավանդ և կամ տատիկները, երեխան բան չասեք, ինքը ճիշտ է, և այլն, և այլն, հա։ Եվ այդպես է, որ մեծանում է, դառնում է պատուհաս հասարակության և ոչ միայն իր ընտանիքի համար, դա տեղինում, որովհետև մենք Աստծո միջոցով չենք այդ սերը անցկացնում դեպի երեխա, որովհետև մենք քրիստոնեական դաստիարակությունը չենք տալիս, որը որ մեզ կօգնի, որպեսզի մենք այդ ամենը իրականացնենք։ Իսկ ինչու է Աստված այդպես ասում, միթե Աստծուն այդ ահավոր անհրաժեշտ այդ սիրո տարբերակը, իհարկե ոչ, սերը կարող է լինել կործանարար։ Ես դա մի անգամ երբ ուսանողի իմ ծանոթնեց մեկը այդ բացատրություն տվեց, բավականին խելամիտ համարեցի, և այսօր հիշում եմ դա, ասաց, երբ որ սարքեր կան էլեկտրական, որոնք որ աշխատում են 110 և կամ 220, հա, վոլտով հոսանքի, մեզ մոտ ընդունված 220 արտադրանքը Ամերիկայում և այլ երկրներում 110, և երբ որ մենք փորձենք այդ 110-ի սարքը մտցնել 220 վոլտի մեջ, այն ուղղակիորեն կփչանա, կվառվի, որտև շատ է, ուժեղ է, այդ իսկ պատճառով մենք օգտագործում ենք զանազան հնարքներ, մեխանիկական և կամ էլեկտրական, լարում իջեցնող տրանսֆորմատորներ և այլն, և այլն, որպեսի բերենք այն օգտակար վիճակին հասցնենք և օգտագործենք սարքավորումը։ Աստված մեր և մեր զավակների միջև, հա, դառնում է այդ լարում իջեցնող տրանսֆորմատոր նման մի բան, որ այդ կործանարար սերը, որ ինչպես մենք ասում ենք, լկստվացնում ենք մեր երեխաներին, լրջկվում են և դառնում են պատուհաս, երբ որ դու այդ ամենը քո երեխայի դաստիարակությունը կատարում ես
քրիստոնյական ոգով, Աստված ճանաչեցնելով եւ դու ինքդ էլ Աստված ճանաչում ես, կամա թե ակամա այդ կործանարար սիրո ազդեցությունը երեխայի վրա չի ազդում եւ այդտեղ էլ չափաբաժին իջնում է։ Այսինքն ամեն պարագային, հա, Աստված դրա համար է կոչանում, որ ինձանից առավել ոչ մեկի չսիրեք, որովհետեւ եթե ինչ-որ մեկին ավելին է սիրում, քան թե պետք է հարաբերությունների համար, այն դառնում է քեզ համար կուրք։ Ես շատ եմ հանդիպել հուղարկավորությունների ժամանակ մարդկանց, ովքեր որ իրենց վաղամեռիկ, զավակին և կամ պարզապես կնոջ կամ ամուսնուն մի տեսակ կուրք են դարձնում և շարունակում են սարսափելի մեծ գումաներ վատնել գերեզմանի կառուցապատման, նա կուրքային տեսակը բացահայտելու և բոլորին ցույց տալու, տեսեք ինչ լավ է և այլն, և կամ պարզապես աբսուրդ մի բան, որ ասենք կարող է մարդը մահացած լինել մի 5 կամ 10 տարի առաջ, ծննդյան օրը տանը հավաքվեն ծնունդը նշելու, և ամենահետաքրքիրը մարդիկ տասնյակ հազարավոր արժողությամբ նվերներ են բերում հանգուցյալի համար, որոնք որ մի անկյունում դասավորվում է հանգուցյալի անկյուն կոչվածը, որ իրականում դառնում է բագին և կամ կռատուն, որտեղ որ նմանվում է այդ ամենը կուրքերին ընծաներ տալուն, այդպիսի բաները կան, չես շփվել, չգիտես, պատկերացնում եք, և այստեղ այն կործանարար սերն է, որ այդ վիճակի է բարձրացնում։ Ես տեսել եմ, անունը չեմ ուզում նշեմ պարզապես, գերեզմանատուն, որ ահռելի մեծ և մի տեսակ իկոնա, որը իկոնայի նման, սրբապատկերի նման, որմնանկարի նման մի բան, որտեղ որ պատկերված է իրենց պատկերած երրորդությունը, հայր, որդի և մայր, որ ինձ թիկուքում պահապան հրեշտակն է, և այդ ամբողջի վրա այդ մահացածի անունը և Աստվածս։ Ինչ է սա, եթե ոչ կրապաշտություն, ինչ է սա, եթե ոչ կործանար սիրո ազդեցություն, որ դու չափից ավելի սիրեցիր։ Այդ ամենը, գիտեք, որ Աստված ասում է, խանդոտ Աստված եմ, ոչ թե որ ինքը վայ վատ զգացի խանդեց, չէ, այդ ամենը ինքան է մեզ համար, որպեսզի մենք չընկնենք հպարտության մեջ։ Ես միշտ ասել եմ և նորից եմ ասում, երբևիցե Աստված մեր աղոթքներով չէ, որ ապրում է, և կամ մեր պատարակներն ու աղոթքները չէ, որ ապրեցնում են Աստուն կամ տալիս են իմաստ նրա գոյությանը, ոչ, Աստված գոյություններ միջև մեր արարումն էլ, մարդկային արարումն էլ, և միշտ էլ գոյություն է ունենալու։ Բայց այս ամենը պետք և անհրաժեշտ է, որպեսզի մենք կարողանանք կայանալ և մենք կարողանանք մեր փրկությունը ապահովել, և մենք հասկանանք, թե ինչ ենք անում և որտեղ ենք ապրում, ինչի համար ենք ապրում։ Աստծո ամեն տեսակ պատվիրան, բացի զգուշացումից, արգելքից, իրենց մեջ պարունակում են խնամակալության, սիրո խնամակալությունը, որ Աստված չի ուզում, որ իր արարածը կործանվի։ Երբ որ մենք տունը կատու ենք պահում կամ շնիկ ենք պահում, չէ, մենք այդ կենթանուն մեծ խնամքով ենք վերաբերվում, բայց դա պարզապես անբան կենթանի է, չէ, մենք ունակ ենք այդ կենթանուն սեր տալու, հապա ինչու մենք չենք տալի այդ նույն սերը մարդուն, ով Աստծո պատկերն ու նմանությունն է գրում իր մեջ։ Եթե մարդ-մարդ հարաբերությունների մեջ հասկանում ենք ինչպես ցուցաբերել սեր, իսկ մարդ-աստված հարաբերությունների մեջ ինչպես ցույց տալ։ Ես միշտ ասել եմ, մարդ-աստված հարաբերությունների մանրակերտը մարդ-մարդ հարաբերություններն են, ինչպեսին եղար դու մարդ-մարդ հարաբերության մեջ, նույնպեսին եւ լինելիս մարդ-աստված հարաբերության մեջ։ Չես կարող դու լինել մարդ հարաբերության մեջ հրաշալի եւ հակառակում, և մարդ-աստված հարաբերության մեջ հակառակը, և կամ դու չես կարող մարդկանց ատելով հանդերձ այդ հարաբերության մեջ ատես մարդուն և լինես տոր, բայց այնուամենայնիվ մարդ-աստված հարաբերության մեջ դու լինես հաջողված և այսպես աստվածապաշտ և աստված մոտիկ, չի լինի, որովհետև Աստծուն պաշտում ենք, Աստծուն մոտենում ենք, Աստծուն սիրում ենք մարդու միջոցով, դու Աստուն չես տեսե երբևիցե, ինչպես ես կարողանում հավակնել նրան, սիրում ես թե չէ։ Եթե միաժամանակ քո եղբորը, որին որ ամեն օր տեսնում ես, քո բարեկամին և կամ թեկուզ և չարակամին ամեն օր տեսնում ես, ատում ես նրան, որովհետև ինչ որ մարդու նկատմամբ ցուցաբերեցիր, Աստծո նկատմամբ ցուցաբերեցիր, հապա ինչպես է բացատրվում, որ երբ որ մենք մարդուն վիրավորում ենք, դա մեղք է համարվում Աստծո առջև, չէ՞ որ մենք Աստծո առջևին Աստծուն ոչ մի բան չենք ասում, բայց ամեն մի ապտակ, ամեն մի հայհոյանք ուղված մարդուն ըստ իմ ասած տրամաբանության ուղղվում է Աստծուն, դրա համար մենք մեղավոր ենք ոչ թե մարդու առջև, այլ Աստծո։ Եթե հիշում եք շնորհալու աղոթքները 24 ժամյա, մեղա առաջիք ու և հերգինս, այսինքն ամեն մի մեղքից հետո ինքը մեղա է գալիս Աստծո առջև և վերկնքի, հա, որովհետև մեղքը գործվել է ոչ թե մարդու դեմ, այլ Աստծո դեմ, և նույնպես շնորհակալությունը Աստուն պետ չէ, Աստված ինքնաբավ է, մեր ասած շնորհակալությամբ և մեր պարգևներով չէ, որ ինքը պիտի գոյություն ունենա, բայց եթե մենք ուզում ենք
Աստծուն մեր շնորհակալությունը նվիրում է հայտնենք, թե կուզ մատաղի կերպով, հա, որ ընդունված է այսօր, ինչ է մատաղ, կերակուր է աղկատների համար։ Մենք դառնում ենք մարդկանց նկատմամբ, որով եւ մեր շնորհակալությունը գոհունակությունը հայտնում ենք Աստծուն։ Շնորհակալ ենք դեմ Աստծուց իր կատարած բարի գործի համար։ Եվ եթե մարդու նկատմամբ ենք մենք իներտ, նեյտրալ նշանակում է, եւ Աստված մեզ համար նույն այդ վիճակում է գտնվում։ Եղած չեղած տարբեր մի հաշիվ։ Տերեր, եւ որպես ամփոփում, ինչպես անել, որ սերը պարտականություն չդառնա։ Երբ որ ասում են, եթե ներես կներվես, որ Աստծուն հաջողանալու համար չսիրես։ Պարտականություն չի դառնա, երբ որ մենք դա անկեղծ անենք։ Երբ որ մենք տեսնենք, որ դրա կարիքը մենք ունենք։ Ես շատ եմ ասել, նաեւ մի անգամ առիթ եղավ 18-ի մասին զրուցելու, մեջ բերեցի մնքյոջ օրինակ, որ ասաց մի օր արթնացի եւ հասկացա, որ ես պետք է 18 տամ։ Իմ եկամուտից։ Մանոր էր ինչ-որ ձեռնարկություն, ձեռնարկել ինչ-որ մի գործեր եւ այլն։ Եվ այդ ամսվա եկամուտի 10%-ը ընծայաբերեց եկեղեցուն եւ թե քահանային, որը կազմեց 10,000 դրամ։ Ասել թե 100,000 էր աշխատել։ Ուղղակի անկեղծ սրտով, առանց մտածելու, երբ որ հաջորդ ամիսը եկավ եւ հաշվապահը բերեց եկամուտների թուղթը, ինքը հասկացավ, որ այդ ամիս կարող է 100,000 ընծայել։ Եվ ինքը հասկացավ մեկ բան, երբ որ դու չես հետապնդում շահը, ուղղակի անկեղծ անում ես, դա չի դառնում պարտականություն։ Երբ որ այս պատմությունը մի քանի օգու պատմեցի, նրանք ոգևորված գնացին նպատակային, սկսեցին 10-րդը մի բան ավել տալ ու սպասում են ամբողջ ամիս, թե երբ պետք է եկամուտը 10-նպատակորեն բազմապատկվի։ 1-2 եկան, ասացին, «Քո ասածը չեղավ, տերյա, ես ինչ ասեցի մեզ»։ Ասի, «Ինչ էի սպասում»։ Դե տվեցին մի բան ավել, մյուս ամիս պակասեց։ Ասի, «Որտեղ դու տվել ես ոչ թե քո սրտից անցել է, որ դու 10 որովհետև ուզում ես տաս, այլ դու տվել ես առևտրի մեջ ես մտի, ցանկացած առևտուր նաև տակ տալու հնարավորություն է տալիս, եւ դու տակ ես տվել»։ Հիմա նույնն էլ մարդկային հարաբերության մեջ, երբ որ դու անում ես, որպեսզի ինչ-որ մի բան լինի դրա համար, դու տանուլ կտաս, բայց երբ որ անկեղծ ես դու անում, երբ որ գիտակցում ես, որ դա անելը ճիշտ է, որ դա քրիստոնյա վայել է, որ դա աստվածահաճո է, ոչ թե անեմ, որպեսզի աստվածահաճո դառնամ, կամ որպեսզի, պարզապես անկեղծ անում ես։ Երեխայի հետ ինչպես կսիրես, նու դու չունես, ասենք, ինչպես կսիրի մայրը երեխային, ակնկալիքով, չէ, անկեղծ ձևով։ Եվ նույնպես մարդու նկատմամբ, ակնկալիք պիտի չունենաս, երբ որ չունես ակնկալիք, այդ ամենը ուղղակիորեն վերադառնում է քեզ։ Շնորհակալ եմ Տեր այլ օրնեցեք։ Աստված օրհնի։ Հիշեցնեմ, որ այսօր տաղավարում հյուրընկալել ենք Արատյան Հայրապետական թեմի քանաքերի Սուրբ Հակոբ եկեղեցու խորհրդակատար քահանա Տեր Շմավոն Ղևոնդյանին։ Հաղորդումը վարեց Հասմիկ Թամամյանը։ Ցտեսություն։